Բարև ձեզ։ Եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք ԱՄՆ-ի Ստենֆորդի համալսարանի քաղաքագիտության դոկտոր Արթուր Խաչիկյանին։ Բարև ձեզ, պարոն Խաչիկյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Շարունակվում է Բաքրաց Սրբազանի առաջնորդությամբ երթը դեպի Երևան Տավուշից։ Սա ողոք է, սա դիմադրություն է Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությանը, ընդհանուր առմամբ հատկապես սահմանների հետ կապված։ Վաղը ժամը 4-ին երթը Բաքրաց Սրբազանի առաջնորդած լինելու է Երևանում հրապարակում, եւ այս ընթացքում իշխանական քարոզչա մեքենան ամենաբարձր մակարդակով Նիկոլ Փաշինյանից սկսած իր պատգամավորներով տարատեսակ պիտակավորումներ են օգտագործում երթի մասնակիցների նկատմամբ, կազմակերպիչների նկատմամբ, եթե այդպիսի կան իհարկե։ 5-րդ շարասյուն, ԿԳԲ-ի ագենտ, Նիկոլ Փաշինյանը ասում է, որ այդ շարժմանը աջակցում են նարկոբարոնները, չգիտեմ, օդիոս դեմքեր եւ այլն։ Սա ինչի մասին է խոսում։ Չնայած որ այդ իրենց պիտակավորումները որևէ արձագանք չեն գտնում, բացառապես ծիծաղ կամ քմծիծաղ են առաջացնում, բայց ամեն դեպքում ինչու է իշխանությունը այսպես անհանգստացած եւ նման որակումներ տալիս։ Պարզ է, որ նրանք այլևս ասելու բան չունեն։ Նրանք ամեն ինչ ձախողել են եւ ժողովուրդը դա տեսավ։ Ես որ մասնակցում էի այս երթին, այնտեղ կային հասարակ մարդիկ, գյուղացիներ, գյուղերից, քաղաքներից, Վարդենիսից, Ծովագյուղից, Դիլիջանից, իհարկե Տավուշից, Կիրովականից, Սվանաձորից, Չարենցավանից, մարդիկ մոտենում են եւ միանում են, քանի որ նրանք չեն ուզում ապրել մի երկրում, որտեղ որի ղեկավարվում է անհասկանալի ինչ որ խմբով, անհասկանալի մարդով, որը ակնհայտորեն ունի լուրջ հոգեբանական խնդիրներ։ Պատմության մեջ որևէ երկրի ղեկավար դուք հիշում եք, որ իր քաղաքացիներին ասում է, եթե չեք ուզում ադրբեջանցիներին տեսնել, ծառեր տնկեք, կամ մեզ սյունն է պաշտպանելու։ Այսինքն, երբ որ նրանք քաղաքով ման են գալիս այդ հարյուրավոր թիկնապահներով, ես կարաչարկե, եթե այդպես է, միաց սյուն վերցնեին, թիկապահներին եւ ոստիկանությանը այլևս չանհանգստացնեին, եթե դա է պաշտպանելու ձեռք, կամ ծառ վերցնեին իրանց ձեռքը։ Սակուրաները օրինակ կարող են երևի կոգնի իրանց։ Մենք ունենք մի իրադրություն, որտեղ շարունակաբար մեզ խափում են եւ մենք չգիտենք սա որտեղ է գնալու, այս սարսափի գնացքը որտեղ է կանգնելու։ Հանձնվում են երկու գյուղ, հետո երեք գյուղ, հետո ասում են հանձնել ենք, բայց մեկը ձեռք ենք բերել, հետո ասում են Ադրբեջանի ինչ-որ բան դադարեցրել է կամ չի դադարեցրել։ Անհնար է հասկանալ, եթե մենք լինենք նորմալ հասարակություն, մի հատ քարտեզ կլիներ, այդ քարտեզի վրա գիծ կլիներ եւ մեզ կբացատրեին այդ գիծը, որ անհնար է։ Այդ երեք գյուղից հետո էլի գյուղեր են, նրանք գյուղեր են պահանջում եւ Տավուշից եւ Վարդենիսից։ 10 գյուղ էլ Վարդենիսից են պահանջում եւ հետո Սյունիքից են գյուղեր պահանջում, Տիգրանաշեն են պահանջում։ Այսինքն սա չի կանգնում, սա շարունակվում է եւ մենք չգիտենք սա որտեղ է վերջանալու, մեր սահմանները որտեղ են, անհնար է հասկանալ։ Դե հիմա ասում եմ, մենք ճշգրտում ենք սահմանները, այ դուք 5-րդ շարասյան ներկայացուցիչները չեք թողնում, որ մենք վերջապես ճշգրտենք մեր սահմանները, պարոն Խաչիկյան։ Ճշգրտելը այնա, երբ որ ձեր քաղաքացիները լացելով ձեր այդ հանդիպումից դուրս են պրծնում եւ հետո իրենց տներից իրենց հանում են, դա է ճշգրտելը։ Նորմալ երկիր, եթե մենք լինենք, նորմալ ղեկավարություն ունենայինք, մենք կասեին, ինչի հիման վրա է ճշգրտվում այս սահմանները, ինչի հիման վրա, ինչ որ քարտեզ կա, չկա, ինչ որ գիծ կա, չկա, Ադրբեջանը ինչ պահանջում է, դուք զիջում եք։ Ալիևը ասել է, որ մեր ուղարկած փաստաթղթերով է տեղի ունենում ճշգրտումը։ Շատ լավ, վաղնա ճշգրտելու է Վարդենիսի սահմանը, գիտեք, այնտեղ մի քանի կիլոմետր է մնացել Սևանին հասնել, նա պահանջում է Վարդենիսը, նա այնտեղ ճշգրտելու է, մեզ էլի խափելու են, ասել են Վարդենիսից 1 մմ չեն զիջելու, բայց մա Վարդենիսը մերը չէր, հետո որ կհասնի հերթը Տիգրանաշենի, մենք կտրվենք Իրանից Սյունիկի, կասեն, դե իհարկե մենք Սյունիկից ոչ մի բան չենք զիջելու, բայց գիտեք, որ Սյունիկը մերը չէ, դա ադրբեջանական էր, մենք ինչ, մենք ստեղ ով անդեղ գնում, եւ ոնց է, հիշում եք այդ Սևլիչի մասին ասել էր, այդ ձյունը, այդ սարի վրա ձյունը, ամբողջությունը այնտեղ մեզ պետք է պաշտպանենք, այո, արագացի վրա էլ ձյուն, արագացու ոմա պետք։ Դուք հասկանում եք, այս անընդհատ մանիպուլացնելը, դա իրանց ֆորտեն է, դա իրանց մասնագիտությունն է, նրանք շատ ուժեղ են, որովհետեւ նրանք աշխատել են դեղին մամուլում, լուդելագրոնին են, չէ՞, նրանք դեղին մամուլում աշխատող։ Փաշինյանը ամենայնտեղպես այո։ Ես չեմ ուզում այդ անձնասին խոսել, բայց ստիպված են։ Այո, կներեք, ես դες ընդհատեցի։ Չէ, չէ, խնդիր չկա։ Պարոն Խաչիկյան, ինչու է իշխանությունը այստեղ փնտրում օտար երկրյա հետք, հատկապես հասկանալով Ռուսաստանին, ԿԳԲ-ի ագենտներ են շատ սիրում, չէ՞, ասել ԿԳԲ-ի ագենտը։ Գիտեք, ես որ գնում եմ Մոսկվա, Պուտինը նենց ուրախանում է,
միանգամից ասում Արտյուշա, որտեղ է իր, կակ տիպաժու ես։ Մենք այդտենց է ռուսական հետ փնտրում։ Ասելու բան չունեն, նրանք այս մեր ամեն ինչ կործանեցին 6 տարի։ Դուք նայեք իրանց արածները, նայեք ինչ եղավ, Արցախը հանձնեցինք, մեր ժողովրդին տեղահանեցին, մեր տարածքից զիջեցինք մի քանի 100 քառակուսի կիլոմետր։ Հիմա զիջում են 3-4 գյուղ Դավուշում, դրանից հետո ամբողջ տարածքով նրանք պահանջներ ունեն, Երևանին պահանջներ ունեն։ Մենք դեռ պետք է շատ հաղամասեր իրենց զիջենք։ Ամեն ինչ տապալուցին եւ այն մարդկանց, ովքեր չեն ուզում հանձնել իրենց երկիրը, չեն ուզում Արարատը մոռանալ, ցեղասպանությունը մոռանալ, նրանց հայտարարում են ռուսի ագենտ։ Եթե սա հոգեկան հիվանդություն չի, սա ինչ է, բայց փաստը այն է, որ այդ մեղադրողները պաշտոնական ձևով տասնյակ միլիոնավոր դոլարներ են ստանում արևմուտքից եւ հանդիպում են արևմուտքի հետախուզական գործակալության դիրեկտորների հետ։ Այսինքն դուք պատկերացնու՞մ եք, ես գնայեմ FSB-ի, եթե ինձ իհարկե ընդունեն, ընդհանրապես մոդել չեն թողնի, ես գնայի հանդիպեի ոնց անունը Պատրուշև թե ինչ-որիչ իրան հետ, իր այդ հանդիպեի, դուք պատկերացնու՞մ եք ինչ կներ այստեղ։ Նրանք հանդիպում են Մուրի հետ, Բրիտանիայի հետախուզական վարչության շեֆի հետ, մի քանի անգամ, իրանց անընդհատ այստեղից մարդիկ են գալիս։ Էրդողանի մոտ ընկերն է։ Այո, այո, Էրդողանի մոտ ընկեր է, ու նրանք մեզ են մեղադրում։ Ժողովրդում լավ ասացված կա որոշ անբարոյական մարդկանց մասին, ովքեր ուրիշին են ասում անբարոյական։ Դա բան է, պաշտպանական ռեակցիա է։ Սա իրենց պաշտպանական ռեակցիան։ Նրանք այդ երկու կոճակը ունեն։ Նախկինները ռուսները, ռուսները նախկինները, ռուսները նախկինները։ Անընդհատ այդ երկուսը սխվում են, ժողովի ժողովին անընդհատ շփոթում։ Բայց դա կարծում եք որևէ ազդեցություն ունենում է այս իրավիճակում։ Ես ինչքան նկատում եմ, դրա արդեն անլոգիկության մակարդակի է ասել։ Մարդիկ արդեն ծիծաղում են։ Որտեվ երբ որ դուք տեսնում եք հասարակ գյուղացիներին, որոնք երեխաներով, մայրեր երեխաներով դուրս են գալիս, միանում են, գիտեք ինչ կարկուտեր եք։ Մի ժամ կարկուտ եկավ մեր գլխին, անձրև, անձրևի տակ, կարկուտի տակ, երիտասարդներ, մայրեր, ծերուկներ, մի ծերած մարդիկ, մի բաներ, պատերազմի վետերաններ եկել, առանց այդ մարդը բան չուներ, թև չուներ, եւ առանց որևէ պաշտպանության եկել էր այդ բանի, Զյունի կարկուտի տակ մաներ գալիս։ Նրանք բոլորը KGB-ի ագենտ են, որտեղ չեն ուզում իրանց տնից դուրս գան, չեն ուզում դառնան փախստական։ Ղարաբաղը մենք ենք լինելու։ Այդ մարդը ոնց որ ձեռ առնի մեզ, ասում է 7 օր, եթե ես ծիջեն, կարող է 7 օր խաղություն լինի, 8-րդը չգիտեմ։ Սա ոնց որ սադիզմ լինի։ Այսինքն Փաշինյանի կներեք, պարոն Խաչիկյան, այսինքն Փաշինյանի քպական դրամաբանությամբ դուրս է գալիս, որ KGB-ն դեմ է հողերը հանձնելու, եթե այդպես են իրենք որակավորում։ Այո, KGB-ն չի ուզում, որ Հայաստանը հանձնելերում ենք օգտագործում։ Այո, այո, KGB-ը այլևս չկա։ Այո, այդ ամբողջ բնակչությունը հյուսիսային Հայաստանի, Սևանի, Վարդենիս, այդ Բանաձորի, Ալավերդի, բոլոր մարդիկ գալիս են, միանում են։ Նրանք բոլորը KGB-ի ագենտ են։ Իսկ դուք Ռիչարդ Մուրի հետ եք հանդիպում, բայց դուք ագենտ չեք։ Այն մարդով, չի ուզում հանձնի Հայաստանի տարածքը, Հայաստանի գյուղերը, նա ագենտ է։ Սա գժանոց է, մենք գժանոցում ենք ապրում։ Տեսեք ինչ են ասում, ասում են, այ դուք չեք ուզում այդ սահմանազատումը եւ սահմանագծումը, չնայած իրենք չեն էլ ասում, որ սահմանագծում սահմանազատում է, ասում ինչ սահմանային ճշգրտում, որը խիստ անհասկանալի է, թե ինչի մասին է խոսքը, ասում են ուզում եք ռուսներին բերեք կանգնեցնեք այդտեղ, այն դեպքում երբ 20 թվականի պատերազմից հետո իրենք են հենց ռուսներին բերել ուղեկալներ տեղադրել Տաբուշիմը, միջև այդ ռուսներ չկային այնտեղ։ Նրանք են բերել տեղադրել։ Սա էլ է խելագարություն, անընդհատ փոխում է, ասացները անընդհատ փոխում է այդ պարադի հարցը, քանի անգամ պետքա պարադի գնամ, այդ բանը ծառեր տնկեք, այն ինչ ասես, կարողա պատերազմ լինի, բայց կարողա չլինի, բայց եթե հանձնենք, էլի կարողա լինի։ Սա խելագարություն է, խելագարություն։ Ես որևէ քաղաքական ուժի չեմ պատկանում։ Խելացի մարդ առաջ գա, որ կարողանա մեզ այս վիճակից հանի։ Ցանկացած կոմպետենտ, փորձ ունեցող, գործից հասկացող մարդ, որը ոչ մի բան ղեկավարել է, ոչ թե դեղին մամուլի բան է եղել։ Տեսեք, որ հարց, քանի հարցերով մեզ խաբեցին։ Կոռուպցիայի մասին էին խոսում, կոռուպցիան դարավ պաշտոնական։ Այդ միլիոնավոր բաներ են պարքեավճարներին բաժանում իրենց մոտիկներին։ Խոսում են մենաշնորների մասին, օլիգարխների մասին, այդ բոլոր օլիգարխները համարյա մնացին, հələ միատել ավելացան։ Խոսում են կարմիր գծերի մասին, ինձ երբ որ բացատրեցին, որ 10 անգամ ես մեքենա չեմ վարում Երևանում, 10 անգամ բարձացել է այդ կարմիր գծերի այդ բանը, գինը, 10 անգամ։ Ամեն հարցում մեզ խաբեցին, ասցին Արցախը մերն ալինելու կբանակցենք, այդ էլ խաբեցին, հիմա մեզ դարձրեցին բանի, այս ռեգիոնի չմոն մենք դառանք, ամեն մեկը մեր վրա ոտերն է սրբում, իրա ոտերը։ Պարոն Խաչիկյան, իշխանությունը նաև մեղադրում է եկեղեցուն, որ եկեղեցին փոխանակ զբաղվի հոգևոր իշխանության գործերով, զբաղվում է քաղաքականությամբ։ Այսօր դա անկարելի բան է ըստ Փաշինյանի, ինչու՞։
Սա նախ, եթե դուք չտապալեիք մեր ամբողջ քաղաքականությունը եւ մեր պետականությունը չտապալեիք, եկեղեցին ստիպված չէր լինի այս քայլին դիմել։ Դուք այն կառավարություն եք, որ ընդունում է, որ չի կարողանում ապահովի ժողովրդի անվտանգությունը։ Եթե երկրի ղեկավարը ասում է, կարող ապատայի պատերազմ լինի, դուք ծառեր տնկեք։ Դա նշանակում է, դուք չեք կարող պաշտպանել ձեր երկրի։ Դե ինքը այդ մասին ասել է, որ ես չեմ ապահովել Հայաստանի, տապալել եմ անվտանգության ապահովումը։ Այսինքն դուք որպես կառավարություն տապալվել եք, դուք պետք է գնաք։ Եկեղեցին ստիպած չէր լինի միջամտել, եթե այսպիսի վիճակ չլիներ։ Երկրորդը սա քաղաքականության հարց չէ։ Քաղաքականությունը դա ինչ-որ, ասենք, տարբեր քուզակցությունների միջև ինչ-որ պայքար կամ ինչ-որ լիդերների պայքար, այստեղ այդ բան չկա։ Մենք չենք քննարկում հարկերը բարձրացնենք, թե ինչ-որ տնտեսական նախաձեռնություններ սկսենք, թե ոչ։ Սա քաղաքականություն չէ, սա հայերենիք փրկելու հարց է։ Եվ իհարկե պետք է շարժման ղեկավարները ասեն դրա մասին։ Ես կարծում եմ, որ պետք է լինի ինչ-որ անցումային շրջան, երբ ինչ-որ նոր ուժեր առաջ կան եւ լինի ընտրություններ, որ մեր ժողովուրդը ընտրի այնպիսի ղեկավարի, որը կարող է ռացիոնալ ձևով, խելացի ձևով, առանց խելագարության եւ ամեն ինչ տապալելու, որ մենք ամեն օր նոր ողբերգություն չտեսնենք, նոր, բայց միչեվ այդ պետք է հերաշնել Փաշինյանին ձեզ նշած սցենարը իրագործելու համար, դուք մի քայլ առաջ անցա։ Այո, ես մի քայլ առաջ անցա, ճիշտ է։ Իսկ ինչ է կարծում, իշխանությունը հեշտ հանգիստ պատրաստ է հեռանալ, եթե դրվի իշխանությունը փոխելու խնդիր, արդյոք Փաշինյանը պատրաստ չի դիմել ամենավերջին բռնություններին, կարծելով իր գործելաոճից նման վտանգ կարելի է զգալ։ Իմ կարծիքով կդիմի, նա Սերժ Սարգսյան չէ, նա այդպես գեղեցիկ ձևով չի հեռանա, իմ կարծիքով նա կդիմի բռնության, նա տեսնում եք, նա հավասարակշիռ մարդ չէ, այն մարդը, որ գորմեր եկել է քաղաքացու վրեժի ժամանակը շատ տարօրինակ վիճակում, այդ մարդը երևի հրամաններ կտա եւ հարցակվեց ժողովրդի վրա եւ եկեղեցականների վրա։ Ես միայն հույս ունեմ, որ մեր ոստիկանության շրջանակներում, կարմիր բերետների շրջանակներում եւ համապատասխան ուրիշ օրգանների շրջանակներում մարդիկ չեն ենթարկվի այսպիսի հրամաններին, որովհետեւ մենք ղեկավարում ենք խելագար ռեժիմի կողմից։ Սա պետքա վերջանա, այս ժողովուրդը սարսափելի ստրեսի մեջ է, անորոշության։ Ես ասում եմ, այնինչ որ ինձ են ասում, մոտենում են, մենք ինչ ենք լինելու։ Պարոն Խաչիկյան, ինչ կլինի մեր հետ, ինչ ենք լինելու, դուք չգիտեք։ Այս մարդը ասես բան ասում, ապշած են մարդիկ, թե ինչ է մեզ ասում մեր երկրի ղեկավարը։ Լավ, հիմա աշխարհակաղակական կոնտեքստը քննարկեցինք, հա, տեսեք Ռուսաստանի դերը, որովհետև հիմա ամենաշատը դա է քննարկվում։ Փաշինյանը այսօր Մոսկվայում է, մենք այս զրույցը ձայնագրում ենք, հիմա ընթանում է ԵԱՏՄ հոբելյանական նիստը, որը նախագահում է Հայաստանը, իդեմս Փաշինյանի։ Որոշ մարդիկ ակնկալիքներ ունեն, որ այս հանդիպումով, հետո տեղի ունենալու Պուտին Փաշինյան հանդիպում, հավանաբար մեր զրույցի հրապարակման պահին տեղի ունեցած կլինի, եւ շատերը հույս են կապում, որոշ մարդիկ շատերը, չէ՞, որ այդ հանդիպումը կարող է բեկումնային լինի, որ կարող է կարգավորվեն հայ-ռուսական հարաբերությունները։ Բայց այն ֆոնին, երբ պատրաստվում է Փաշինյան Պուտին հանդիպումը, քաղաքական պատգամավորները ծաղրում են Ռուսաստանին, Պուտինին, ասի ամենասովորական քաղաքական պատգամավորը իր ղեկավարի այցից առաջ Պուտինի հետ հանդիպման սկսում է ծաղրել ռազմավարական դաշնակցի պետության ղեկավարին։ Հետո էլ ասել են Ռուսաստանը մեզ ինչու չօգնեց։ Հիշում եք վեց տարի առաջ։ Չէ, սա ինչպես կարելի է բնութագրել այս իրավիճակը, շատ անհասկանալի է շատերի համար, հա, ծաղրել Պուտինին, հետո գնալ Պուտինի հետ հանդիպել, հետո ասեն չօգնեց։ Այո, անհասկանալի է։ Իսպանիայում ասել, որ մենք սատարում ենք Ուկրաինայի տարածքային։ Դա Ալեն Սիմոնյանն էր արդեն, հա։ Այս մենք սատարում ենք Ուկրաինային, իր տիկնոջը ուղարկել Ուկրաինա և քաղաքական աստարտալ դրան, որ տեսնի, որ մենք Ուկրաինայի հարցով Ռուսաստանի դաշնակից չենք։ Սա արևմուտքի պատվերներն են։ Պարզ է, որ սա արևմուտքից իրենց հրահանգներ են տրվում, այսպես իրենց պայել, որտեղ մեր ժողովուրդը չի ուզում երրորդ թշնամի։ Մեզ երկու թշնամի, այսքան հերիք է։ Մենք հիմա երրորդ թշնամի ենք ձեռբերում Ռուսաստան, որտեղ դա արևմուտքի նպատակն է, դա մեր շահերից չի բխում։ Եվ Իրանի հետ էլ ենք մենք շուտով թշնամանալու։ Նրանք ուղղակի չեն սկսել հակաիրանական քարոշչությունը, դա էլ են անելու։ Բայց կարծում եք Փաշինյանի իշխանությունը Թուրքիային եւ Ադրբեջանին թշնամի է, օրինակ Բաքվից պատգամավորները առաջարկում են Փաշինյանին հրավիրել Միլի Մեջլիս ելույթ ունենալու սանկցիաներից խուսափելու համար։ Եվ Telegram կանալում գրում են, որ նա Ադրբեջանի ազգային հերոսն է, որտեղ այսքան վնաս տալ հայ ժողովրդին եւ այսքան օգնել մեր թշնամիներին, ելով կարող էր անել։ Այո, որպես ռեժիմ, այո, նրանք Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ ունիսոնով աշխատում են։ 5000 տղա մահացավ
մոռացան, դրա մասին չեն խոսում, գնում են այնտեղ ժպտում են, անեկդոտներ են պատմում, եղբայրական օգնություն են տրամադրում Թուրքիային, որ ես ասել եմ ճիշտ եմ համարում, բայց պետք չէ մոռանալ եւ մեր մասին, եւ 9 ամիս սովամահ էր լինում Ղարաբաղը, Թուրքիան արտասվեց երևի, հա, ասես դե որ եղբայրներ են, ես էլ ձեզ օգնեմ, այնպես բան եղել է, ոչ, սա խելագար վիճակ է, սա կամ համ խելագարություն է, համ էլ արտաքին գործերի պատվեր կատարելն է մեր հաշվին, մեր հաշվին, մեր ժողովուրդն է դուժում, դու կարծում ես հենց այնպես էս հարյուրավոր մարդիկ անձրևի կարկուտի տակ 4-որ կմանգային, պատվերի վերջնական նպատակը ո՞րն է, Հայաստանի ոչնչացում, մենք դառնալու ենք Ղարաբաղ, մենք ենք դառնալու Ղարաբաղ, այսքան գյուղ հանձնելով, տարածք հանձնելով, մենք շրջապատման մեջ ենք լինելու, շատ հոր է տեսական գնահատական, չէ պարոն Խաչի, եթե դու հիաս թափեցնող ընդհանրապես երկրից, Թուրքիան վերջի 150 տարվա ընթացքում ինչ է անել, հայերի հետ ապրել են, նորմալ ապրել են, որոշ նորմալ չէ, անհավասար պայմաններում եղել են եւ բռնություններ, բայց այո, հանդուրժել են հայերին, բայց երբ որ սկսվեց Բալկանյան կրիզիսը 19-րդ տարի վերջում, կանգնեց ազգային պետություն ստեղծելու հնարավորությունը, նրանք կորցրեցին Բուլղարիան, Բալկանները կորցրեցին, արդեն Հունաստանը կորցրել էին, նրանք որոշեցին, որ հայերին պետք չէ թողնել, որ նրանք կարողանան իրենց պետությունը մեր տարածքի վրա, իրենց համար սա իրենց տարածքն է, կառուցել պետությունը, դրա համար ինչ է պետք անել, ոչնչացնել հայերին, ոչնչացնել, Թուրքիան ինչ արեց բանում, Սասունում, Զեյթունում, Արևմտյան Հայաստանում, Կիլիկիայում, Ղարաբաղում, Նախիջևանում, քանի անգամ նրանք դա պետք է անեն, որ մենք հասկանանք, ես այդ օրինակը ձեր մոտ բերել եմ, գերմանական ավչարկային, եթե իր թաթը թաց տեղ դնի, նա գուցե երկրորդ անգամ դնի, նա երրորդ անգամ չի դնի, նա կհասկանա, որ ստեղ թաթ պետք չի դնել, շունը դա կհասկանա, շատ խելացի կենթանի, մենք քանի անգամ պետք է ոչնչացվենք, որ հասկանանք, որ իրանց նպատակը մեզ ոչնչացնելն է, առավել եւս երբ նրանք ասում են, որ մենք ուզում ենք տուրան ստեղծել, այ չէ, դա մեր վրայով է անցնելու, չեք հավատում Փաշինյանի թշնամանքը կառավարելու քաղաքականությանը, որի մասին նա հայտարարում է, թշնամանքը կարելի է կառավարել, եթե դուք հավասար, գոնե հավասար հարգանքի հարաբերություններ ստեղծեք, որ դուք չոքերից վեր կանաք, վերականգնեք ձեր երկրի ռեսուրսները, պաշտպանեք ձեր երկրի շահերը եւ հավասար հարգանքով, այո, Թուրքիայի Ադրբեջանի հետ հնարավոր է դա անել, բայց ոչ այն պարագայում, երբ որ ձեր ժողովուրդը, ձեր երկրի բնակչությունը չգիտի իր սահմանը որտեղով է անցնելու, դե ճշգրտում է, դե կարելի է մինչև Երևան ճշգրտելով գալ, դու գիտեք, որ Երևանում էլ են նրանք ուզում որոշ մասեր, հետո կասեն, գիտեք, մենք Երևանից մի միլիմետր չենք զիջելու, բայց կոնդը Երևան չէր, կապացուց են դա, ինչու՞ միայն Երևանը, հիմա Ադրբեջանում խոսում են Արևմտյան Ադրբեջան տարածքի մասին, որը Հայաստանի տարածքն է, այո, նրանք ստեղծել են այդ տելեկանալը, չէ, հերոստատուսական կանալը, Արևմտյան Ադրբեջան ունեն, Արևմտյան Ադրբեջանի կառավարություն, մեր ամբողջ տարածքը Արևմտյան Ադրբեջանը իրենց համար, այսինքն մենք այդտեղ պահկվելու տեղ չունենք, նրանք ամբողջն են ուզում, գյուղերն են ուզում, Սյունիքի կորիդորն են ուզում, ադրբեջանցիների վերադարձն են ուզում, 180,000 ադրբեջանից մինչև 300, արդյոք 300,000-ի մասին է խոսքը գնում, եւ այդ գյուղերն են ուզում, եւ դեպի այդ գյուղերը տանող ճանապարհներն են ուզում, այսինքն եթե անկլավ է, այսպես ասած, այդ անկլավ տանող ճանապարհ պետք է լինի Հայաստանի տարածքում, այո, նրանք դա կուզեն, հետո կփորձեն ռազմական ուժեր այնտեղ տեղադրել, դե եթե իրենց տարածքն է, կարող են տեղադրել, կարող են, այո, ուզում են ադրբեջանցիները հետ գնալ, հետ գան այստեղ, հետո ուզում են ռեպարացիաներ, որ մենք իրենց փոխհատուցենք 30 տարվա օկուպացիան, այդ ով է տալու այդ փողը, երևի ես ու դուք, այդ դեպքում Փաշինյանը ինչ հույսով է խոսում խաղաղության խաչմերուկից, ես կարծում եմ իրեն հարցրեցին, չկա, ճիշտ ասած ես չհասկացա ինչ պատասխանեց, միգուցե դուք եք հասկացել, եթե լսել եք, չի, ես չեմ կարողանում լսել, խաղաղության խաչմերուկ դա հերթական բանն է, PR, fake PR-ն է, դուք հիշում եք, մեզ ասում են ապագա կա, մեզ ասում են խաղաղության դարաշրջան, հիմա նորն են մտածել խաղաղության խաչմերուկ, նրանք շատ լավ մանիպուլացնում են իրենց այդ պաշտոնական կանալները եւ սոցցանցերը, եւ մեր ժողովրդին դրել են ներերություն, դե չասեմ, միամիտ մարդկանց տեղ, նրանք կարծում են, որ ամեն ինչ կարողանան մեզ մատուցեն իրենց PR fake-երով, փաստը այն է, որ Թուրքիան Ադրբեջանը պահանջում են Սյունիքի կորիդորը, եւ արդեն շինարարությունը ավարտվում է, երկու կողմից գալիս են ինչեւ մեր տարածք, եւ մեր տարածքով ասֆալտապատվում է այդ ճանապարհը, հիմնականը գիտեք ոնց է գնալու է Գորիսից, Սիսիան, Եղեգնաձոր եւ այդ հիմնական գիծն է, մի հատ էլ մի քանի կորիդոր են ուզում, մի հատ էլ հարավում, կարծեմ բանով է գնում, Մեղրիով է գնում, բայց այս մարդկանցից ինչ որ բան հասկանալը անհնար է, կամ չեն ասում, կամ սուտ են ասում, կամ ուշ են ասում, կամ ասում են իրենց խոսքը փոխում են, կամ ինչ որ ասես մի բան կասեն, ու մա պետք Մեղրին, քանի անգամ եք գնացել Մեղրի, այնտեղ 8 ամիս ձյունա,
կամ գորիսը։ Դե մեղրիում ձույն չգալիս, ոչ չեն կարող ասել։ Դու ես չեմ եղել չնասած, դու կիմանաք իհարկե, դե մի բան կասե, կասեն շոկ է, ումա պետք է, ասեն գրանք այնտեղ շոկ ենք։ Մի բան կմտածեն, մենք ղեկավարում ենք մի խմբի կողմից, որը չի կարողանում պաշտպանել մեր անվտանգությունը, չի կարողանում ասել մեր սահմանները որտեղ են, չի կարողանում դիմադրել, անընդհատ զիջում, անընդհատ պարտվում, անընդհատ հետ քաշվում։ Որևէ երկրում սա չէր հանդուրժվի, եթե սա լիներ Թիվլիզում 15 րոպեից Թիվլիզը փակ կլիներ, այս մարդիկ օթանավակայանում կգտնվեին, որպեսզի փրկվեն, որը մի անգամ արել են միջալից։ Հասարակության մեջ դրամատրությունները փոխվել են, դուք նաև հա նշեցիք, որ մասնակցում են այդ շարժմանը, ի՞նչ է գզգում, էական փոփոխություն կա։ Մարդիկ շատ անհանգստացած են, շատ հուսահատված են, հասկանում են, որ սա նորմալ չի, մարդիկ չեն կարողանում հասկանալ, ինչ է կատարվում, ով է ղեկավարում իրենց, նրանք ուզում են ինչ-որ անվտանգություն ունեն, ուզում են հասկանան, սա մինչև երբ է գնալու, մինչև երբ ենք մենք զիջելու, հետ քաշվելու, նրանք շատ հուսահատված են, մեծ մասը հասկանում է, որ այս կառավարությունը կոմպետենտ չէ, նրանք ուզում են նոր մարդ տեսնել, նոր ղեկավարներ տեսնել, որոնք առաջ գան և կոնկրետ ծրագիր։ Եվ այս անգամ մարդիկ, ովքեր ունեն կրթություն, ովքեր ունեն փորձ և ովքեր ունեն կոնկրետ ծրագիր, և հետո չեն խափելու։ Փաշինյանի նախկին աջակիցներ տեսել եք դուք։ Այո, կան մարդիկ, ովքեր հիասթափվել են։ Այո, շատ, շատ, շատերը, շատերը։ Ես իրենց չեմ մեղադրում, որովհետև ես էլ առաջի մի քանի օրը, 2-3 օրը ես էլ ինչ-որ հույս ունեցա, որ դեպի լավն է գնալու, և ես իրենց աջակցեցի, իրենց հետևից գնացի փողոցով փաստորեն, որի համար բազմաթիվ անգամ ասել են, որ զղջում եմ, դա սխալ էր, իհարկե։ Շատ մարդիկ գալիս են, ասում են, այո, մեզ խափեցին։ Բայց որ հարցով չեն խափել։ Իրանց ասացները հիշեք, այդ 3 միլիոն վարչապետը դուք վաղը կտեսնեք, եւ որ մարդկանց սկսեն հարցակվել ծեցելիվան, ենք հիշեք այն օրերը, երբ որ այս թավշա հեղափոխությունը մեզ խոստանում էր սեր, համերաշխություն, 3 միլիոն վարչապետ, ես առանց ձեզ որևէ որոշում չեմ կատարելու, միլիոնավոր հայեր են վերադառնալու Հայաստան, այդ փողը կգտնենք, հետ կբերենք, կախարդական փայտիկ, ախր մի հատ բան ապետ, գիտեք, մի հատ գիրք ապետ գրել, այդ բոլոր ստերը ամեն էջի վրա մի սուտ գրել, եւ թե մեզ այդ ինչ եղավ։ Քանի հատոր։ Հա։ Պարոն Խաչիկյան, վերջին հարցը, կանխատեսել անշնորհակալ գործը։ Ինչ եք կարծում, հաջողություն կլինի առաջիկայում։ Գիտեք, ժողովրդի մեծ մասը պատրաստ է, այո, իր բողոքը հայտնել։ Ես մարդկանց, շատ մարդկանց հետ եմ խոսում, նրանք ունենց ուղղակի պետք է հույս տալ եւ նոր ինչ-որ լիդեր, նոր ղեկավարի ինչ-որ հույս տալ, որ ինչ-որ նոր ուժ կգա։ Եթե այդ հույսը լինի, իմ կարծիքով մարդկանց մեծ մասը պատրաստ է իր բողոքը հայտնել։ Ինչպես կվարվի այս ռեժիմը, ռիսկ կա, որ բռնություն կգործածի, քանի որ ուժ ձևով երևի չի կարողանալու վերահսկել այս իրավիճակը, հնարավոր է բռնություն կգործածի։ Բայց սա հնարավոր մեր վերջի շանսն է, որովհետեւ սա էլ որ տապալվեց, սրանից հետո արդեն Ալիևը այնտեղից ուղղակիորեն կարգադրելու է, թե որ շրջանն է հանձնվելու, որ գյուղն է հանձնվելու, որ ճանապարհն է հանձնվելու, որ փակվելու է ծիծեռնակաբերդը, փակվելու է, այսինքն, բանի Անդրանիկի արձանը, փակվելու են տարբեր մետրոկայաններ, ոչնչացվելու է Հայաստանի այդ պատմական հիշողությունը, Կոմիտասի արձանն է փակվել, Անդրանիկի, ասացի արդեն, ՆԺԴ եւ այլ։ Մեր ամբողջ երկիրը դենացիֆիկացիա է ենթարկվելու Ալիևի կարգադրանքով, եթե մենք պատրաստ ենք դրան գնալ։ Ես կարծում եմ պատրաստ չենք։ Իմ կարծիքով, եթե մարդիկ, խղճով մարդիկ գտնվեն, որոնք հասկանան, թե այս երկիրը ինչ վիճակում է, մեր ժողովրդը ինչ վիճակում է, բռնություն երևի չի լինի։ Ես հույս ունեմ, որ այդպիսի բան չլինի։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար, այսքանով ավարտենք։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել էինք ԱՄՆ Ստենվորթի համալսարանի քաղաքագիտության դոկտոր Արթուր Խաչիկյանին։ Կհանդիպենք։